Ապրիլյան պատերազմից հետո Լեռնային Ղարաբաղի կառավարության բացած հաշվի համարներին փոխանցված գումարները ծախսվում են առաջնագծի ինժեներական աշխատանքների եւ տեխնիկական անհրաժեշտ միջոցների ձեռքբերման վրա։ Սիվիլնետի հարցմանի պատասխան հայտնել են Ղարաբաղի կառավարությունից, սակայն չեն մանրամասնել, թե կոնկրետ որքան գումար է ծախսվել ու թե ինչպես են որոշվում ծախսերի առաջնահերթությունները։ Հաշվի համարի բացումից ամիսներ անց դեռ չի հրապարակվել ծախսերի մասին հաշվետվություն։ Կառավարությունից խոստանում են, որ այն կհրապարակվի հուլիսի առաջին տասնօրյակում։ Արցախի ընդդիմադիր ազգային վերածնունդ կուսակցության անդամ Տիգրան Գրիգորյանն ասում է, որ գումարների ծախսման թափանցիկության առումով խնդիրներ կան, ինչը հարուցում է հասարակության ու նվիրատուների անվստահությունը։ Այդ թափանցիկության պակասը նաև առիթ է տալիս նաև մեր հասարակությանը, նաև Սփյուռքում գտնվող մի շարք բայարներին, որպեսզի բավականաչափ վստահություն չունենան կառավարության գործունեության հանդեպ, ինչպես գիտենք, օրինակ ռուսաստանցի մի շարք բիզնեսմեններ, բայարներ իրենց նվիրատվությունները կատարել են ոչ թե կառավարության կողմից բացված հաշվի համարի միջոցով, այլ անձամբ հասել են Արցախ պատերազմի օրերին կամ պատերազմից հետո և անձամբ են կատարել նվիրատվություններ, ինչ որ ավտոմեքենաներ են բերել և այլ նմանատիպ բաներ։ Հասարակության մեջ էլ, օրինակ, վերջերս բավականին լուրջ խոսակցություններ կան անույն այդ հաշվի համարի պահով, այսինքն երբ որ կառավարությունը հաշվետվություն չի ներկայացնում հասարակությանը, առաջանում են տարբեր տեսակետներ, որ այդ գումարները միգուցե աննպատակ չեն օգտագործում եւ այլն, այսինքն այդ թափանցիկության պակասը առաջին հերթին վնասում է հենց իրեն։ Ընդհանուր առմամբ Գրիգորյանի խոսքով վերջին տարիներին կառավարության թափանցիկությունը բարձրացել է, ինչը նա պայմանավորում է նախարարություններում երիտասարդ կադրերի հայտ գալով։ Նա միևնույն ժամանակ ասում է, որ հաճախ սեփական PR-ը ներկայացում է որպես թափանցիկություն, ինչպես օրինակ վարչապետ Արայք Հարությունյանի օնլայն հարցուփատասխաններն են։ Մարդիկ կարողանում են ինչ-որ հարցեր ուղղել վարչապետին, բայց նա հիմնականում այդ հարց պատասխանի ժամանակ դեմագոգիայով է զբաղվում և հարցերի իրական պատասխան չի տալիս։ Պետք է նշել նաև, որ կառավարության ներսում ևս թափանցիկության աստիճանը տարբերվում է։ Կան նախարարություններ, որոնք բավականին թափանցիկ են աշխատում, ունեն Facebook-յան, Twitter-յան էջեր, կան նախարարություններ, կամ առընթեր ծառայություններ, որոնք ընդհանրապես չեն աշխատում այդ ուղղությամբ, այսինքն ցանկություններ չկան նույնիսկ նրանց մոտ։ Ղարաբաղի կառավարության բացած հաշվի համարներին ավելի քան 4 միլիարդ դրամ է փոխանցվել։